Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ դիմել առաջնագծից, Աղդամի մատույցներից, հակառակորդից, ընդամենը մի քանի 100 մետր հեռավորությունից։ Հաղթելու համար մեզ ամենաշատը պետք է հավատալ, ամենամեծ ուժ ունի հավատքը։ Ես հավատում եմ, որ մենք հաղթելու ենք։ Ուզում եմ բոլորը հավատակ, որ հաղթելու ենք։ Ուզում եմ, որ մեր բոլոր եկեղեցիներում ամեն օր աղոթեն մեր նահատակների և իհարկե մեր առաջնագծում կանգնած զինվորների համար։ Ուզում եմ, որ ամեն մարդ, ամեն հայ արթնանալու ծառավոտը աղոթի մեր հաղթանակի համար։ Ուզում եմ հավատանք, որ հաղթելու ենք։ Ուզում եմ այն միասնականությունը, որ այսօր կա, պահպանվի։ Ուզում եմ, որ բոլորը գիտակցեն, ձեզնից է կախված մեր ազգի ապագան։ Ուզում եմ, որ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը, հնարավորության դեպքում այդ պարտքը առաջնագծում, սահմանում ձեզ սպասում են, ավելի քան երբևէ։ Պատվով կատարեք ձեր հայրենասիրական պարտքը, սա հայրենական պատերազմ է, և նաև ուզում եմ վերջում նորից կրկնել, պետք է հավատալ, ես հավատում եմ, մենք հաղթելու ենք։